Բժշկուհի ջան, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Էս ինչի եք հանվել։ Սենց չի բժշկի մոտ։ Այսօր էդ օրը չի, հագնվեք։ Ես էլ ասի ժամանակ չկորցնեմ։ Այնքան շատ գործ ունեմ։ Վերջի անգամ 8-յոթանասունում է գնացել բժշկի, էն էլ վոենկոմատ էր տարել։ Այսինքն այսքան տարի բժշկի չեք այցելել։ Չէ, ինչի համար։ Փառք Աստծո, ամեն ինչ նորմալ է։ Էս էլ ուղղակի ընկերներս ստիպեցին, ասին գամ անալիզ տամ։ Մի քանի օր առաջ ուշքս գնաց։ Դե մի 4 օրա չէի քնել։ Ինձ թվում է ոչ թե ուշքս գնաց, այլ ռեզկի քնեցի։ Թե չէ, փառք Աստծո, ամեն ինչ նորմալ է։ Նորմալ ա թե նորմալ չի, ես կասեմ։ Դե ասա ցավդ տանեմ։ Ոնց որ սերիալի վերջի տեսարանը լես։ Իտրիկ ես պահում վաղն էլ գամ։ Մենակ եք եկել այսօր։ Չէ, տատս ա բերել։ Դուրսը ծխում ա, ուզում ես կանչեմ։ Բժիշկ ջան, մեծ մարդ ենք, ասա տնեմ ինչ է գրածդ է։ Լավ, ստիպված եմ իրավիճակի ողջ լրջությունը։